Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Գշարունակվի Արեւմտեան Հայաստանի ազգային ժողովի առաջին նստաշրջանը, Արեւմտեան Հայաստանի ամբողջ տարածքին սաստիկ ծուրդերեն, Հրանդ Դինքի սպաննութենէն անցեր արդէն 12 տարի, Բաքուի հայ բնակչութեան զանգուածային ջարդերէն 29 տարի անց, սուրյական բանակը կպատրաստուի, Գեսարիա։ Այսօր Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նորընտիր ազգային ժողովին իրենց գործունեության հաշվետվությունը ներկայացուց Արեւմտեան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարկիսյանը, Արեւմտեան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը ընդունեց կառավարության հրաժարականը, այնուհետև տեղի ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունը, նախագահը վերընտրվեցավ բարոն Արմեն Աբրահամյանը, որն ալ երթվեցավ խորհրդարանին առջև։ Արեւմտեան Հայաստանի նորընտիր նախագահը ներկայացուց նոր վարչապետին Կարնիկ Սարկիսյանին, որն իր հերթին ներկայացուց նոր կառավարության կազմը։ Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը արդյունավետ եւ արդասապեր աշխատանքներ կմաղթե մեր նորընտիր ղեկավարության։ Արեւմտեան Հայաստանի ամբողջ տարածքին սաստիկ ծուրդերը կշարունակվին։ Օդիչեր մաստիճանը Գարինի շրջանի քանի մփնակավայրներում մեջ իջերը մինչև 0-ն վար 30 աստիճանի, իսկ այլ վայրերում մեջ օդիչեր մաստիճանը կշարունակե 0-ն վեր մնալ։ Խիստ ցարնամանիկներով եւ ցյունին պատճառով փակվեր են շարքմտեբրոսներ եւ համայնքային ջամփաներ։ Բազմաթիվ մփնակավայրերում մեջ կան հոսանքազրկումներ։ Հակառակ կատարվող ճանապարհամաքրման աշխատանքներուն վարորդներուն խորհուրդ կդրվի հնարավորության չափ չոք տվել սեպական մեքենաներեն։ Հարաճիգա օրերուն եւս խիստ բացասական չերմային իրողությունը գբաբանվի։ 12 տարի առաջ 2007 թվականի այսօրին հունվարի 19-ին Ստամբուլի մեջ լույսը սփեող Ագոսի խմբակիր Հրանդ Դինքի յետևեն գլխուն արձակված 3 հրազենային գրակոցները։ Սպաննությունն իրականացնելու կասկածանքով Սամսուն քաղաքի ավտոկայանին մեջ ոստիկանությունը ծերփակալեց 17-ամյա օքուին Սամաստին, որն առաջին հարցակնության ընթացքին ալ խոստովանեցավ իր մեղքը։ Այսօր խաղաղասեր աղավնի համբավ վայելող Դինքը Թարցերը խորհրդանիշը փոլորանոց, ովքեր սեփական ձակման հայացքներու եւ քաղաքարներու համար երկրի ներսը գշարունակեն հալածվիլ։ Թեպետ Դինքի սպանության բացահայտման ուղված ավելի քան 1 տասնյակ շարունակվող թատական գործընթացը թե շոշափելի արդյունքներ չէ տված սպանության մեղավորները հայտնաբերելու եւ բաժելու դեսանգյունեն, սակայն Դինքի ընկերներն ու քաղաքարագիտները վստահաբար կհայտարարեն, որ հետամուտ միդիելան արդարության հաստատման եւ թույլ պիտի չդան, որ հանցագործությունը մորցվի երկրի մթին հետնախոշորներու մեջ։ 1990 թվականի հունվարի 13-ին 19 Ադրբեջանի մայրաքաղաք Բաքուի մեջ հայ բնակչության նկատմամբ իրակորդ ձվեր է պետական իշխանություններու կողմ մեկազմագերբված զանգվածային գոտորած։ Էթնիկ հողի վրա իրականացված բռնություններուն զոհքացած են հարյուրավոր հայեր։ Թալանի ու բռնակրավման ենթարկվել է հայերու ունեցվածքը։ Ֆիզիկական ոչնչացման անմիջական սպառնալիքի ներքո Բաքուի 4 միլիոն տեղահանված հայությունը որպես փախստական բնակություն հաստատել է աշխարհի տարբեր երկիրներու մեջ։ Պատմական արդարությունը վերականգնելու եւ իր ինքնորոշման իրավունքը իրացնելու նպատակով ոտքի ելած Արցախի հայության ցայնը լրացնելու համար Բաքուի իշխանությունները Կորպաչովի վարչախումբի թույլտվությամբ իրակորձել են ծրագրված ցեղասպանություն հայության նկատմամբ։ Հակառակ միջազգային իրավապաշտպան գազմագերբություններուն կողմէ արձանագրված փաստերուն Ադրբեջանի իշխանությունները մինչ օրս կգործեն իրենց ցեղասպան գործողությունները, կնենքնափոխեն իրողությունները եւ կխոսապին պատասխանատուենեն։ Ինչպես կհաղորդել Մաստեր լրատվական գործակալությունը, սուրյական բանակը դերը զորեն եւ երկրի արևելյան այլ շրջաններեն կդեղափոխվի դեպի սուրյո հյուսիս արևմտյան շրջաններ։ Այս գործողությունները ուղղված են Թահրիր էլ-Շամ եւ արևելյան Թուրքեստան իսլամական շարժման ահաբեգիչներուն թեմ։ Իդլիբի շրջանի բարձրագանացված կոդին քրեթե 7% կվերահսկեն այս խմբավորումները, որոնք օգտվելով Ռուսաստանի եւ Թուրքիա միջև կնկված համաձայնագիրն իրենց վերահսկողության դակ արին այս շրջանները։ Բացի անգևոր անոնք հաստատվեցան բարձրագանացված կոդին ներս, այժմ ալ բարբերաբար հարվածներ կհասցնեն սուրական գարավարական ուժերուն եւ կապակայունացնեն իրավիճակը։ 3 Ռուսաստանի Թաշնության արդակեն կորձոս նախարար ղեկավար Լավրովը նշեր էր, որ ահապեկչական խմբավորումները գսպարնան նույնիսկ Սուրյո ձովափնյա շրջաններու և մասնավորապես Հմեյմի մի ռազմախարիսխին։ Իդլիբը Սուրյո վերջին խոշոր դարաշրջանն է, որ գվերահսկվի ահապեկչական խմբավորումներու կողմէ։ 19-րդ տարու ավարտին Գեսարիա քաղաքի բնակիչներուն 1/3-ը կգազմեին հայերը, այսօր անոնցերունդները մահմեդականացված են։ Այնտեղ իրեն հայ համարող միակ մեկ մարդ կբնակի, հակառակասոր, այժմ ալ թեր կան մարդիկ, ովքեր կբայքարին իրենց ոչ մահմեդական մշակութային կարույցներու բաբանության համար։ Այս նպատակով Հրանդ Դինք հիմնադրամը քիրքը հրադարակած է հայկական եւ հունական մշակութային ժառանգությունը Գեսարիո մեջ վերնակիրով։
Այս գիրքը Հրանդ Դինքի հիմնադրամի Արեւմտեան Հայաստանի բազմամշակութային ժառանգության բացահայտում և պաշտպանություն նախագիծի առաջին թաշտային աշխատանքն է։ Նախագիծի շրջանակները ներս առաջին հերթին նախագծվեցավ Արեւմտեան Հայաստանի բազմամշակութային ժառանգության քարտեզը, ինչպես նաև կհիշատակվին թիվով 9250 հայկական, հունական, ասորական և հրեական տարբեր նշանակություն ունեցող շինություններու մասին։ Տարածքին գադարված թաշտային աշխատանքներ իրականացնել է ետք, հայտնի դարձած է, որ պատմական կառույցներում մեկը սկալի հատված է ոչնչացվել է։ Նախկին 377 հայկական և հունական կառույցներում փոխարեն հայտնաբերվել է 181 կառույց, իսկ 208 կառույցեն ֆիզիկապես հետք չէ մնացած։ 181 շինութենէն, 113-ը կը պատկանի հայերուն։ Հայկական և հունական մշակութային ժառանգությունը կեսարյո մեջ գիրքը կազմված է 3 մասերը։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մխիթար Քեցյան «Սարեր գաղաչեմ» ստեղծագործությունը։ Գնում եմ յարիս, մի ճամ սարեր գաղաչեմ Սավլովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։